sevgili astroloji olur. Ορμέντες μερτέλου πορκίτς Ιησούς Χριστός Ιωαννόφ. Ορνιόλες νοτερίτς ορές οραστέλες. Αστελού μετάλλου ευχερκέν παγίου ποτέλ αστσόν. Σε ελέρες ορβάμερ, παπακούιτα με πόστα μούκα, ουσμέν որ հայր մեր աղոտքուսը սենք միաբան. Հալելույա. Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, գա քո արքայությունը, լինի քո կամքը, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա. Մեր ամենօրվա հացը տուր մեզ այսօր, և ներիր մեզ մեր պարտքերը, ինչպես որ մենք ենք ներում մեր պարտապաներին. Եվ մեզ փորձության մի տարիր, այլ ազատիր մեզ չարից, որովհետև քոնն է թագավորությունը, զորությունը և փառքը հավիտյանս, ամեն, ալելույա, փառք ես Տեր, ուրույցին քեզ Աստված, ալելույա Տեր, օ ալելույա Տեր, այո Տեր, ընդունիր մեր ծափողջությունները, ընդունիր այն փառքը, որ մենք հավատացնում ենք քեզ Տեր. Այո Տեր, ո՞ր զավակները հառավորում ենք ես այսօր Հիսուս Քրիստոսի հավիտենական անունով Տերջը, ալելույա, արժանի ես Աստված, ալելույա, գոյություն քեզ Տեր, փառք ես Տեր. Այսօր առավոտյան 27-րդ Սալմոսի խոսքերով ասի Տեր, ինչով ես ուզում, որ ո՞ր խոսքով ես ուզում, որ փառավորեմ քեզ Տեր. Եվ 27 Սալմոսի խոսքերը միանգամից իմ առջև եկան և հիմա ուզում եմ միասին 27-րդ Սալմոսի խոսքերից կարդամ. Տերն է իմ լույսը և իմ փրկությունը, ես ումից պիտի վախենամ. Տերն է իմ կյանքի զորությունը, ես ումից պիտի սարսափեմ. Ալելույա. Չարերի իմ վրա են գալիս, որ իմ մարմինը ուտեն, իմ նեղացնողներն ու թշնամիները սահում են և վայր ընկնում. Ալելույա. Գոյություն քեզ Տեր. Ուրեմն արժե ես նման Աստծուն փառաբանել ու մեծարել ու երկրպ որ ինքը ինձ պահումա, որ ինձ ինքում ինձ ու քեզ պահպանումա, որ ինձ ու քեզ սորացնումա, որ ես ու դու յանունը կանչե, ու չկատարեք կանչելուս, ալելույա, արքես Տեր, ալելույա Իսուս, ո արժանի ես Տեր, ալելույա. Իրո չէ փառք տվեք նա արժանի է, իրո չէ փառք տվեք նա արժանի է, Tiroche parte de casa mía, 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 tiroche parte de casa mía. Aleluya, aleluya, aleluya. Aleluya, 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 ale
Yeah.
ունեն սորություն տա Եթե իրավիճակներին նայիր հիմա ստեղ դուք չլինեիք Բայց այդ արյան մեջ սորություն տա Հալելույա Որ ինձ ու քեզ կանգնի նա պահում Հալելույա Իսուս Հար քեզ դեր Սորություն քեզ դեր ջան Հիմա կարող ես թողես Իսուս արունել Այդ արան արունը կարող ես թողես Ասես թողաբարում եմ քեզ Թողում եմ արունը Իսուս Հալելույա Hallelujah, Jesus. Hallelujah. Don't try to part us from Him. Don't come up with some part us from Him. I'll show you now. Hallelujah, Jesus. Don't be stupid. Don't do something stupid. Hallelujah, Jesus. Shut up and wait. Don't speak, Jesus. Hallelujah. Աստված, այո Տեր, թող կրկնապատվի մեր մեջ այդ ծարավը Տեր,
Փոքր կնապատ վիե ճամփե դերանդը վեր մեջ աստված քեզ մոտենալու քո երեսը հանդրելու տեր աստված այո տես քո քրանքին հպվելու տեր աստված հալելույա տես այո տես հալելույա Ես ով հապեցում ես ծառավը նայ բաբաջան լծում ես սատերը քեզ առ աստված լծում ես բաբաջան Այո ջրապի պատես մեզ ամեզ իր աստված Հալելույա Սես Հալելույա Մեզ Շնորհ Հայրը մեջ Ծառաված են խնդրում քեզ ամից հայր Ինչպես որ հող տա Ծառաված ջրերի Որ են ջրերով հակելա Որ են ջրերով ջրերից ծաղկի Պտխաբեր դառնա Պտուղ բուսցնի ամեջից Վենցև ես է թողի նման էսօր Կանչրեն կողոքի մեր ամեն մեկի կյանքի մեջ տերջը Որ է ջուրը հոսի մեր կյանքերի մեջ բավաճը Հալելույա Ձեզ Մենք տեղեր ունենք չորացած հայր Մենք տեղեր ունենք որ կարիքներ ունենք բաբա Եվ ուզում եմ որ հիմա քոչերերը հոսեն Քոչերերը հոսեն չդադարեն հոսելուց աստված Հալելույա Ձեզ Ծառաված ծառաված են խնդրում Որ դառատ, որ դառատ անձերի Զորություն, զորություն սուրբով դու Դու ես ոստացել ես տալու Չորացած հովի պես Փաթաթում են, որ դառատ անձերի Ծառաված, ծառաված են խնդրում Որ դառատ անձերի Զորություն, զորություն սուրբով դու Դու ես ոստացել ես տարում, չորացած հողի պես, ապատում եմ որ դառատ անձերին։ Չորացած հողի պես, ապատում եմ որ դառատ անձերին։ Ես չեմ ուզում լինեմ աղբյուր չորացած դեր, ես չեմ ուզում լինել աղբյուր չորացած, խնդրում եմ քեզ, հագեցրուի ջրերով կգնաս։ Չորացած, վերանում են բնություն ու այգին, ես չեմ կարող ապրել առանց քոչերին։ Ծառաված, ծառաված են խնդրում, որ դառատ անձերին, զորություն, զորություն սուրբով դու, դու մեզ ոստացել ես տալու, չորացած հողի պես, Գիտեմ, որ ծառաված ես արդարության, որ ծառաված ես խաղության, որ ծառաված ես ուրախության, որ դու ծառաված ես եկել ես վայրը, եկել ես որ միուչից առնես քո բաժինը, եկել ես որ քո պարտեզը ջրարդի պարտեզի պես դառնա, եկել ես որ քո խնդրվածքների պատասխան ունենաս, եկել ես որ տիրոջը փառավորես քո խնդրվածքների մեջ, եկել ես գոհունակ սրտով մեծարելու իրան, եկել ես գոհությունը հայտնելու իրան, եկել ես սիրտը թափելու իր առաջ, եկել ես որ սիրտը ներկայացնես իրան, որ ինքը բժշկի ես, որ ինքը կենթանության ջրեր հղեց մի կյանքի վրա, եւ ջրարդի պարտեզի պես դարձնի քեզ, կյանքը ծաղկեցնի, հալելույա Ձեզ Հալելույա Իսուս, ծառաված են քեզ մարգա Ծառաված, ծառաված են խնդրում Որ դառատ, որ դառատ անձերի Զորություն, զորություն սուրբով դու Դու ես ոստացել ես տանում Չորացած հողի պես Հապատում են, որ դառատ անձերի Չորացած հողի պես Հապատում են, որ դառատ Նինո հանջի սիրելից, նինո հանջի սիրելից, կանգնիր է բայր մեջ, կանգնիր հաստատում, կանգնիր միջև վերջ, միջև որ ջրերը պիտի հասնենք ես արդեն, հեջը դառնար չնահանջես, չնայես երևույթին, այլ հավատքով մի առաջ գնաս, պիտի նայես քո հավատքի, զորակղխին և կատարողին, որ խոստացել է, որ ես քո կյանքը պիտի փոխեմ, որ ես քո կյանքը պիտի ծաղկեցնեմ, հալելույա, փառքես Ձեզ. Նինահանջիր, իրադիր
Marcavitian, Arzur Pocur, Amar. Marques, Marcavitian, Arzur Pocur.
մանցնեք ու կյանքի վրայով Ողերոն բողջ ներսը տան բողջ եղություն է Որ մասը դուք չորացած տեղն ես Թող ինձ այդ տեղը հենց հիմա Լեցվի սուրբ ու քո անձրևներով ու ջրերով Քո ամբողջ կյանքդ ողողի սուրբ ու քո ջրերով Մտին է այդ ջրերի մեջ, մտին է ֆայերքի մեջ Քո որ ամբողջ եղությունը թրջվի Ես օդող կյանքի մեջ մի թրջված տեղ չմնա Որ չմուտ թրջված չլինի Քո ամբողջը թրջվի Քո ամբողջը ներծծվի սուրբ ու քո ջրերով Ալելույա տես Hallelujah, Hallelujah. Մեզ ալելույան մեջ բայլի ու ագի, գնայք ջրերի վրայով, Hallelujah տես, Hallelujah, Hallelujah. Սորավորձերի տարածվի մեր մեջ են արկա Կուպարքի ներկայությունը մեր Որ իման ողջ ներստոյությունը լցնում ու սորաստում ատեր չէ Հալելույա Yeah.
որ այս առավոտ ես ինքս սևեռել եմ Սուրբ Հոգու խոսքերի վրա, չեմ պատկերացնում, որ Մխիթարը կարող է Սուրբ Հոգու մասին նման շարան այսօր մեզ ներկայացնել, բայց առավոտյան ասում եմ մի քահանա ինչպես էր քարոզում առաքելական տաճարի մեջ, ենթադրում եմ, որ դա արտասահմանում էր, քարոզում էր Հովհանես Ավետարան 7-րդ գլխի 37-րդ խոսքից, որով ծարավ է թող գա և խմի և ստանա Սուրբ Հոգի, և զարմացած նայում ինչպես էր քահանան իր հոտի քաջալերով ասում է, ժողովուրդ, մեր փրկությունը Սուրբ Հոգու մեջ է, մեր կենդանությունը Սուրբ Հոգու մեջ է, մեր եկեղեցի կարիք ունի վերածնվի Սուրբ Հոգուց, և մի մեջ շարժ եղավ այդ դահլիճի մեջ, այդ տաճարում, որտեղ այդ քահանան քարոզում էր, և ես հոգում միացա այս խոսքերին, բայց իմ միտքը մեր ուրիշ բան լուսավորեց այս խոսքից, ես ուզում եմ կարդալ միասին լինենք հոգու մեջ, ասում են տոնի վերջի մեծ օրում Հիսուսը կանգնած էր, աղաղակեց, նա պետք է աղաղակելով սասեր, և ասեց, եթե մեկը ծարավ է թող ինձ մոտ գա և խմի, ինձ հավատացող ինչպես գիրքն է ասում, նրա փորից կենդանի ջրերի գետեր կբխեն, սասեց այն հոգու համար, որ ընդունելու էին նրան հավատացողները, ովքեր են հավատում Հիսուս Քրիստոսին, ովքեր են պատրաստ ընդունելու Սուրբ Հոգուն իրանց կյանքի մեջ, մի ասա ես մկրտված եմ, կարիք չունեմ, վերստին կարիք ունես, որ Սուրբ Հոգին քեզ լցնի, քրոս եղբայրս, այսօր Սուրբ Հոգու հետ հարաբերությունները նորոգելու օր է, այսօր ժամանակն է, որ մենք վերստին նորոգենք մեր հարաբերությունը Սուրբ Հոգու հետ, և ես երբ որ լսում եմ այս պատգամը, հարց տվեցի ասի Տեր, շատ ծարավներ կան, բայց չեն ընդունում քո հոգին դեռ, չի գալիս, ի՞նչն է գաղտնիքը, որովհետև ես մի շեշտ դրել եմ առաջին կետի վրա, ծարավ ես, խմիր, բայց ահա Հովհանեսը մեզ բացում է երրորդ բանալին, և իմ սիրտը պարզապես տրոփեց այս խոսքից, Հովհանեսն ասում է, սա ասեց Սուրբ Հոգու համար, որ հավատացողները պիտի ընդունեին, որովհետև դեռ Սուրբ Հոգին տրված չէր, և հիմա ասում է ինչու տրված չէր, որովհետև Հիսուսը դեռ չէր փառավորված, երբ է մարդ ստանում Սուրբ Հոգին, երբ է գալիս Սուրբ Հոգին, երբ է երկնքից հեղվում Սուրբ Հոգին, երբ որ Հիսուսը փառավորվում է մեր մեջ, երբ որ նա բարձրացվում է մեր մեջ, Սուրբ Հոգին վայր է գալիս, հիշում եք, վերև, ներքև, երբ որ մենք Հիսուսին փառավորենք արժանի ձևով, Սուրբ Հոգին կտրվի, ուզում ենք, որ այսօր Սուրբ Հոգու նոր չափաբաժին ունենան Տիրոջից, եկեք նոր ձևով փառաբանենք Հիսուսին հիմա, պարզապես մեր ձայնը բարձրացնենք ու առանց ամոթի, առանց կաշկանդվածության, առանց երկմտության, թույլ մի տուր, որ սատանան քեզ շեղի այս օրհնությունից, սկսի փառաբանել, ձայնը բարձրացրու, սկսի օրհնել, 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 նրա Սուրբ անունը Հիսուսին բարձրացրու, Հիսուսին բարձրացրու, մեր եկեղեցում տեսիլ կնեսա, երբ որ ինձ բարձրացնեք, ապա կտեսնեք, որ ես եմ ձեր փրկությունը, երբ որ ինձ բարձրացնեք, իմանաք, որ ես եմ Քրիստոսը, աշխարհի լույսը, երբ որ ինձ բարձրացնեք, Սուրբ Հոգին ցած կգա ձեզ վրա, հիմա հրճակում ենք այստեղ Սուրբ Հոգու նոր վայր է մեզ վրա, հրճակում ենք Սուրբ Հոգու նոր ալիք մեզ վրա, երբ որ Մխիթար եղբայրս անում էր մեզ փառավորության մեջ, շատ ուժեղ ալիք կար, ես չէի դիմանում, եկեք այսօր մեզ նետեք այդ ալիքների մեջ, լցվենք Սուրբ Հոգով, լեզուների աղոթքը բարձրացնենք, մարգարյանանք, հրճակենք և նորոգենք մեր հարաբերությունը փախցր Սուրբ Հոգու հետ, նորոգենք մեր հարաբերությունը Սուրբ Աստծո հետ, երրորդության երրորդ դեմքի հետ, նորոգենք մեր հարաբերությունը նրա հետ, մեր Ուսուցչի, մեր Մխիթարիչի, մեր առաջնորդի, մեզ խրատողի, մեզ ծնունդ տվողի Սուրբ Հոգու հետ, նորոգենք, հիմա փառավորեն Հիսուսին, Սուրբ Հոգին իջնում է փառաբանող մարդու վրա, Սուրբ Հոգին իջնում է իրեն չխնայող մարդու վրա, ովքեր պատրաստ են իրենց անձը դնել Հիսուսի համար, բարձրացրու Հիսուսին, ուրեմն, թող այսօր միայն և միայն Հիսուսը փառավորվի մեր մեջ, թող այսօր միայն և միայն Հիսուսի անունը մեծ լինի մեր մեջ, թող նրա հեղինակությունը այստեղ երևա, Տեր Հիսուս, դու այստեղ ես,
դու հիմա մեր մեջ ես, Սուրբ Հոգի տվող Հիսուս, դու մեր մեջ ես, հիմա բաշխիր քո Սուրբ Հոգին մեզ վրա, թող հոգու նոր գետերը հիմա բխեն այստեղ, նոր մկրտություններ կատարվեն այստեղ, նոր զորություններ և բժշկությունների շարան են հրճակում այս վայրի վրա, Հիսուս Քրիստոսի անունով, Սուրբ Հոգին է, այո, Սուրբ Հոգին, եթե զգում ես ներսում ես անպատմելի ուրախություն, եթե սիրտդ պոկվում է տեղից, եթե ուզում ես աղաղակել, դա Սուրբ Հոգին է, որ քեզ վրա է, եթե ներսում ես զգում ես անպատմելի խաղաղություն, դա իջավ, դա եկավ, ընդունիր նրան, ընդունիր նրան, բարի գալուստ Աստծո Հոգի մեր մեջ, բարի գալուստ Սուրբ Հոգի մեզ վրա, մենք ընդունում ենք քեզ, իջիր, արի, կենթանացվում ես, մենք ուզում ենք մեր հարաբերությունները նոր ընկնել քեզ, Սուրբ Հոգի, մենք ուզում ենք մեր մտերմությունը և ընկերությունը նոր ընկնել քեզ, Սուրբ Հոգի, մենք որ շատ ժամանակ լրացրել ենք քո ձայնը, ներիր, որ շատ ժամանակ մարմնի ձայնը, վիրավորանքի ձայնը, աշխարհասիրության ձայնը ավելի բարձր է եղել մեր մեջ, քան քո ձայնը. Մենք այսօր ասում ենք, խոսիր Սուրբ Հոգի, գործիր Սուրբ Հոգի, մկրտիր մեզ քո մեջ Սուրբ Հոգի, լցրում ես քեզանով Հիսուս, լցրում ես քո Սուրբ Հոգով Հիսուս, օ, մենք սպասում ենք, մենք սպասում ենք, դու ես նեղ ես մեր, ո, շնորհակալ ենք դե, իսկապես ապաշխարենք, որ մեր հարաբերություններ այնպիսին չեն եղել, Սուրբ Հոգին ինչպիսին պետք է լինի, և թույլ տա, որ Հիսուսը ներկայացնի Սուրբ Հոգուն ինչպես աշակերտներին ներկայացվեց, մխիթարիչ, ուսուցիչ, ճշմարտության հոգի, հրաշնորդ, խրատող, վերստի ծնունդ տվող հոգի, մենք ես ողջունում ենք այստեղ, Տեսնես մեմ ինչպես է Սուրբ Հոգին իմա ջարդ ու խորտանում դեպրեսիայի կապանքները կոմիջից գուրս եղբայրս։ Ես տեսնում եմ ինչպես է Սուրբ Հոգին փոշիացնում տխրությունը քեզանից։ Ես տեսնում եմ ինչպես է նա պարզապես ծրիպ տալիս սատանայի գործը քո ջանքից։ Վախերը հեռանում են հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով։ Վախերը գնում են այստեղից, հիվանդության վախը գնում է այստեղից։ Եվ գալիս է նոր սպասում տիրոջկով, ինձ ընդունենք այս նորությունը, ընդունենք նրա արինքը մեզ վրա, ընդունենք նրա օրհնությունը մեզ վրա, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք Տեր, նոր թարմություն ենք հրճակում, նոր զորություն ենք հրճակում Տեր, նոր հանդիպում, նոր ապրումն ենք ես է Տեր, նոր թարմություն Հիսուսի անունով, ով Սուրբ Հոգին հերոսում է հոգնածությունը, ծանրությունը, եթե ուսերիդ վրա զգում ես ծանր բերկա, հենց հիմա ես զգում եմ Սուրբ Հոգին ապվում ուսերիդ, հերոսում է ծանրությունը, հերոսում է բերը, Տեր Հիսուսի անունով, Տեր Հիսուսի անունով, այստեղ մի քանի հոգու կա, որ Սուրբ Հոգին ասում է, ես տեսել եմ քո արցունքները, քո լացը, բայց ես հիմա չեմ եկել, որ քեզ լաց ասեմ, ես եկել եմ քեզ ուրախություն պարգել, կյանք պարգել, ընդունենք նրա կյանք, ընդունենք նրա ուրախությունը, որ գալիս է, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Տեր, շնորհակալ եմ Տեր, ու մեր փոթորիկները հանգեցնում ես Տեր, ու մեր ներսի փոթորիկները խաղաղեցնում ես, ու դու քո
ու եւ ասպես խաղաղություն։ Եկեք ընդունենք Հիսուսի խաղաղությունը։ Եկեք ընդունենք նրա շունչը մեզ վրա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Հիսուս։ Օ՜վ օրհնյալս, զուգանում եք ես։ Thank you.